հանդեսար եմ 11 մետրանց հարված է վաստակում Ապորտ խաղում են, այսպիսի դրված ունեցան որտեղ Արատի պաշտպանը ախտեց կանոնները մրցակցին պարգևելով 11 մետրանց հարված Եվ այժմ Ալեքս Ջունիորն է պատրաստում այն իրացնել Ինձ նա էր նախորդ խաղում, Ալաշկերտի հետ խաղում դարձել միակ գոլի հեղինակը Հարված և բավարժողի չկավանն է խրկել իր թիմին Հիանալի խաղաց